ՆԱՏՕ-ն շարունակում է հատել Մոսկվայի կարմիր գծերը։ Ռուսաստանի նախագահը Պաշտպանության նախարարության կոլեգիայի նիստում բարձրաստիճան զինվորականներին ասել է, որ Դաշինքը մեծաթիվ ուժեր է կուտակել իրենց սահմանների երկայնքով, այդ թվում ռազմական տեխնիկա։ За последнее время резко выросла и активность военного блока НАТО в целом. Верчин Шарджанум, Катрук, Авалятселен, НАТО и Напатакнере. Мерсахман Неримот, Миациал, Нагнерит, Мецатив, Ужерен Кутаквель. Айтвум авиация. Альянса в Восточной и Авалятселен, Ранзор Керитива, Кентронакан, Уаревельян, Европа. Центральной Европе. Ռուսաստանի նախագահի խոսքով ՆԱՏՕ-ն Ռուսաստանի դեմ հիբրիդային պատերազմի նոր փուլ է սկսել։ Ֆինլանդիայի անդամակցությունը Դաշինքին դեռ սկիզբն է։ Ինչպես գիտենք, Ֆինլանդիային արդեն քաշել են ՆԱՏՕ-ի կազմ։ Պատրաստվում են Շվեդիայի անդամակցությանը։ Փաստացի դա նշանակում է, մեր սահմաններին մոտենալու մեկ այլ փուլ է սկսվել Դաշինքի կողմից։ Հյուսիսատլանտյան Դաշինքը օր-օրի ընդլայնող նախկին գործընկերներին Պուտինը մի քանի անգամ հիշեցնում է 90-ականները, երբ դեռ խորհրդային միությունը չէր փլուզվել։ Խոստացել էին չընդլայնել ՆԱՏՕ-ն, բայց ոչ մի թիզ արևելք։ Ահա, խնդրեմ, մեր սահմանների մոտ ցցված են։ Իտարչալի 91-м году обещали Горбачёву. 91 թվականին Գորբաչովին խոստացան. Ոչ, ոչ, ոչ մի դույն դեպի արևելք։ Այդպիսի գործընկերներ։ Ни дюйма на восток. Ну вот, пожалуйста. Такие вот партнёры. Հիմա արևմուտքի ձեռքերը երկարել են դեպի Ուկրաինա, ասում է Պուտինը։ Հետ խորհրդային այդ երկրին պատերազմի մղելով փորձում են ոչնչացնել Ռուսաստանը ու որևէ կերպ չեն ուզում հրաժարվել այդ մտքից։ Դե ի՞նչ, մենք էլ մեր նպատակներից չենք պատրաստվում հրաժարվել։ Դաշնության պաշտպանական գերատեսչության ղեկավարը զեկուցել է, որ 2023 թվականին ռուսական զորքը ուկրաինական ճակատում իր առջև դրած մարտական խնդիրները կատարել է, բայց պատերազմը շարունակվելու է հաջորդ տարի։ 2024 թվականին ռուս զինվորականները կշարունակեն հատուկ գործողությունը այնքան ժամանակ, քանի դեռ Գերագույն գլխավոր հրամանատարի կողմից սահմանված խնդիրները լիովին չեն կատարվել։ Արևմուտքը Ուկրաինայում պատերազմը մինչև խորհրդային միության փլուզումներ պլանավորել, վստահեցնում է Դաշնության ղեկավարը։ Ըստ նրա, երբ փլուզվեց ԽՍՀՄ-ը, սկսեցին Ուկրաինայի ներսում անկարգություններ հրահրել ու հեղաշրջում կազմակերպել։ Իշխանության բերեցին մարդկանց, որոնք թշնամացրեցին երկու եղբայրական ժողովուրդներին։ Развала СССР. Նույնիսկ ԽՍՀՄ փլուզումից առաջ Արևմուտքը միշտ հատուկ ուշադրություն էր դարձնում Ուկրաինային, որ փլուզի Ռուսաստանը։ ԽՍՀՄ-ի փլուզումից անմիջապես հետո Արևմուտքը ամենաակտիվ կերպով սկսեց աշխատել 5-րդ Շարասյան հետ։ Նրանք գիտեն, թե ում հետ եւ ինչու պետք է աշխատեին հանուն Ռուսաստանի փլուզման։ Նրանք բացեի բաց քննարկել են դա։ Հիմա տարածքներ կորցրած, տասնյակ հազարավոր զոհեր տված Ուկրաինային առաջարկ ունի Պուտինը. Ինչ անել՝ պահպանելու սուվերենությունն ու անվտանգությունը։ Только Россия могла быть гарантом территориальной целостности Украины. Միայն Ռուսաստանը կարող է երաշխիք դառնալ Ուկրաինայի տարածքային ամբողջականությանը։ Չեն ուզում, պետք էլ չէ։ Ուզում են բանակցել, թող բանակցեն, բայց միայն այնպես, ինչպես մենք կասենք, ելնելով մեր շահերից։ Արևմտյան պետություններին մեսիջ է հղում Ռուսաստանի նախագահը, իրենք նպատակ չունեն պատերազմել որևէ երկրի հետ, հատկապես ՆԱՏՕ-ի երկրների։ Պուտինը վստահ է, Միացյալ Նահանգներն է այդ վախը սերմանում եվրոպական երկրներում, որ չկորցնի տիրոջ կարգավիճակը հին աշխարհամասում։ Հասմիկ Սերոբյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։